Առաջին անգամ վերջին 5 տարիների ընթացքում Լեռնային Ղարաբաղի խորհրդարանում կառավարության ծրագրի քննարկումն անցավ անսովոր թեժ մթնոլորտում։ Վարչապետ Արայք Հարությունյանի ներկայացրած եռամիա ծրագիրը գրեթե նույնությամբ կրկնում էր նախընտրական քարոզարշավի ընթացքում տրված խոստումները՝ ներքին ու արտաքին անվտանգության ապահովում, կենսամակարդակի բարձրացում, համախառն ներքին արդյունքի 8-ից 11%-աջ, ներդրումներ ու նոր աշխատատեղեր ավելի քան 2000 հոգու համար։ Տարիներ շարունակ նույն ամբիոնից տնտեսական խոստացող վարչապետի ելույթին, սակայն այս անգամ հաջորդեց «իսկ ինչպես» հարցադրումը։ 2012 թվականից ի վեր վարչապետի պաշտոնը զբաղեցնող Արայք Հարությունյանն այս անգամ ստիպված էր պատասխանել նաև վերջին ընտրություններով խորհրդարան եկած ընդդիմադիր պատգամավորների քննադատական հարցադրումներին։ Հայկ Խանոմյանն օրինակ տնտեսական աճ խոստացող վարչապետից հետաքրքրվեց. «Գյուղացին ինչպես աշխատի, եթե որոշ գյուղերում համայնքին պատկանող խողերի մեծ մասը վարձակալված է հենց իր վարչապետի կողմից»։ Եթե կան մարդիկ, որոնք իմ ընկերներն են, որոնք մշակում են, նրանք մշակում են օրենսդրության բարձրի համապատասխան վարձակալված պալուստային հողերում։ Գյուղացիների հարցը դեղին չէ, որովհետև համայնքային հող վարձակալված չկա ձեր ասած եղանակով, պալուստային հողը վարձակալում է արջուկային եղանակով, և նրանց արգելված չէ հող մշակել։ Այդ հող ձեզ չէ արգելված, երբ որ կտան դուք եք զբաղվել հողագործությամբ։ Խանոմյանի քննադատությունն այսքանով չսահմանափակվեց, ընդդիմադիր պատգամավորը հայտարարեց, թե կառավարությունը բյուջեն անարդյունավետ է ծախսում, հսկայական գումարներ տրամադրելով օրինակ ազգային անվտանգության ծառայությանը։ Այս կառավարության պայմաններում հնարավոր է խոսել գործարարի և ներդրումային բաժնապատ միջավայրի մասին։ Այն դեպքում, թե կառավարության գրուկ համաձայն գործարարները, բիզնեսի և իշխանության ծառայությունը, գործարար և ներդրումային միջավայրի դրա բացասաբար ազդող ամենամեծ գործ Տարիներ շարունակ առանց ընդդիմության աշխատող իշխանական պատգամավորների արձագանքը չուշացավ։ Ժողովրդավարություն խմբակցության պատգամավոր Ժաննա Գալստյանը ցուցադրաբար լքեց նիստերի դահլիճը, վարչապետը պոպուլիզմ, վարչապետի կուսակից Արթուր Թոմասյանն էլ ապազգային որակեցին Խանոմյանի ելույթը։ Այս հասարակությունը 45%-ով ձայնը վստահել այդ ծրագրին։ Դուք 80%-ով Ընդդիմադիր մեկ այլ պատգամավոր Էդուարդ Աղաբեկյանն էլ հարց ուղեց մամուլում շրջանառվող տեղեկությունների զինված ուժերում դիզվառելիքի խոշոր չափերի յուրացման մասին։ Վարչապետը փորձեց հանգստացնել, ասելով, թե հատուկ մտահոգության առիթ չկա, քանի որ նման երևույթները տարածված են բոլոր բնակավարներում։ Լեռնային Ղարաբաղի դատախազությունից փորձեցինք ճշտել, թե քանի մարդ է զարփակալվել ու ինչ քանակի չարաշահումների մասին է խոսքը։ Բանակի, ընդհանրապես պաշտպանության բանակի հետ ոչ մի առնչություն չեն զբաղվում զինվորական դատախազությունը Հայաստանային Հանրապետության, այնպես մեր կարծիքով չկա այդպիսի ստորաբաժանումները, որ զբաղվի դրանով։ Օրենսդիրները 24 ժամվա ընթացքում հնարավորություն են կառավարությանն անվստահության հայտնելու մասին որոշում ներկայացնել, սակայն ընդդիմադիր պատգամավորներն ազատությանը փոխանցեցին, որ նման նախաձեռնությամբ հանդես չեն գա, անհրաժեշտ քանակի ստորագրություն հավաքել չեն կարողանա։